Բահաուլլան ուսուցանում է, որ բոլոր մարդիկ նման են մեկ այգու ծաղիկների կամ մեկ օվկիանոսի կաթիլների և հետևաբար պետք է շփվեն միմյանց հետ մեծագույն սիրով և բարեկամությամբ։ Բահաուլլայի միասնության և բազմազանության սկզբունքը ոչ միայն արտացոլված է Բահայի համայնքի բազմամշակութային կազմի մեջ, այլ նաև Հայֆայի և Բահջիի պարտեզներում, որտեղ կան ավելի քան 300 տեսակի բույսեր։ Ինչպես այգիներում է ծաղիկների բազմազանությունը ստեղծում գեղեցկություն, այնպես էլ մարդկանց մոտ տարբերությունները ստեղծում են հարուստ մշակույթ։ A la compañía de los justos y elude la asociación con los impíos. Aférrate a la compañía de los justos y elude la asociación con